Ja, nein, gab ich noch mal Terraschwitz. Ich muss nicht. Wie alles ist das gerade mit so zu tun? Das war was da nicht da da. Zangulak. Kanki so mir noch Tongbola. Tee? Ja. Ich habe auch nicht mehr Patschen da ganz. Ich mich nicht. In Musa ganz. Rosein, wann sehen wir uns mal ganz schnell in Nazis? O. O. Usch. Uşak. Uşi. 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 Baratılır. Kedi kedi nasıl bir sir o kedi. Uşi. Nos. Nos. Nosik. Rodik ama rodik. Cani cani. Tatı merli sirun pat girit. Tatı kurban emin tang canit. İmbalin. Amin bani kısa vori. Vur mezana kayın atatin. Kapahi çe aziz. Çaşe pitati hamar o tadı para babo darna. Ne beremim ne makren. Vay gülhit mernem. Duhim ikvan itses makrum. İm tank, im aregak. İm amin anuş bale ne es? Ne. Aziz neri azizi? Ha. Vay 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 vay. Tıngır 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 tıngır. İkan meksatilisi tıngır tıngır çiğli. Նա մի հատ ուղի կանգնի տեն ամ հետ չբոյովացել ես։ Հա։ Ուր ալա տեսնեմ, լա կանգնի տեսնեմ։ Թող էդ։ Նա ձերք է հետ կողքի տիր տենա։ Նա սինց ուղի հետի կողքի։ Այս սինց։ Ես են ծարակրուխը դեվացած։ Թնից նոր ազարդն է մի թենց անիվա։ Բոյով բանա, ինչ եմ անում։ Հաճող։ Կանֆետ չտվիշ տատին։ Թե չես ուզում ձեր կանֆետներն ուտեմ այդ տղա։ Ալյո։ Ալեքս։ Այ սիրտիկ։ Կանֆետ չես տալի տատին։ Գնամ, վայթե գնամ, լավ, վսյո։ Գերեք դուք ձեր կանֆետները։ Ես կգնամ։ Ահա, նրեխ եք ստեղ մամայի հետ սրճելուց հետո։ Ինչ ենք անելու։ Ես հանել եմ նորից ապուխտը, որպեսզի այս ջուրը թափեմ, գիտեք, ձևը արդեն շատերս ենք պատրաստում, ստեղ երեխեք ջան, երեք սերկևիլի կոմպոտ էի պատրաստել, հազի համար, լավ միջոցա, դրել եմ տաքանա, արդեն տաքացելա, Եսա կհամտեսենք դրսում, ոնց որ թե լավ եղանակամ, ու առիթից ելնելով երևի թե սպիտակներ ունեմ, միացնեմ արագի մեջ մի հատ լվացվի։ Այ հիմա սիրելիներս դեմքով ենք ձեզ ասում, բարի, բարի լույս, բարին, Հոլորիս օջախներին, բարի շապատորյա օր, բոլորիս հերեխեք ճան, ուրեմն տեսակ, որ մամաս եկել էր իմ պարոնին տեսնելու, ու նոր գործի գնալու, քանի որ երեք չեր տարել Ալեքսիս, ես այրեք մամասին կպատմեմ, վերջ եկել էր իմ բալային տեսնելու, ու ստատութով իր արսի, բաժակը բեր կամ բոտ խմենք, ուրապը, նա ի աչկերով ըտեն է Ալեքսիս, ես արդեն խմել եմ, ինչ չլցնես, չլցնեմ Ալեքս ջան, դու խմի, հաստատ չլցնեմ, Խմելի մամ։ Չէ, խմելու ես։ Այ այդ կամպոտն ու ռեհանը, երեխեք ջան, ապրեք դուք, ռեհանի համար մոռացել է ես ռեհանը ընդհանրապես, ռեհանը լավ օգնել է, իմ բալային հլավոր, գոլ ար, շուրջուտ խմի, որ միացնենք։ Ես կմիացնեմ։ Դե շուտերը։ Տեսար, տեսար, կիրան եթե պետ կա, նոպրին բաբան, սպասի,
Վիճ։ Այդ դիզ մեջը։ Լացի, բայն կտորը։ Սպասի, Ալեքս։ Լացի, բակեմ։ Կուրկ ես դեր։ Կուրկ է դեր, ալը բանը։ Հա, ահա։ Ինչի բանը։ Ինչի։ Ես։ Հա։ Երեխեք ճան սպիտակների մի ռոպ պետք է սպասես։ Մի ռոպ դնամ ջաբերին, ի՞նչ կա։ Սիրում եմ, որ ջեբիս անընդհատ գրպանես։ Ջեբ, մի ռոպ պետք է սպասես, դա ինքոմ կանգնի։ Ինքոմ կանգնի։ Անձեռոցիկները պարտադիր, հա։ Սեր ջեբում է, բան չկա։ Ու քանի որ տանն ենք, ես էլ ես վետրովկեն շատ շատ սիրեցի, դեխեք ճան, մի ռոպ է, թող դա, ես եմ դնելու, թող ալեք, ես, համպերի, ոչ մի բանի ձերջ տաս ենքոմ կանգնի, սենց բան կլնի, սենց բան կլնի, չէ, դե հավակի կեզ, ես տարել սենյակըմ դիր, ախ, ես չեմ միացնի, դա նայք, ասնեմ ընդեղ հվազակար եմ, իտալիս եմ ասնեմ դիր են սենյակը, չես տանեմ, ինչավոր ես չմիացնեմ, բնականաբար չեմ միացնի, կանի որ սպիտակներն եմ դվանում, սղանի շորը, պագի են դուրը, սղանի շորը շատ շատ եմ հավանում, սենց անենք, սա էլ միացնենք, մի ռոպ է, մեր տան պատմությունը մի հատ ավարտին հասցնենք, Սերկևիլից ստեղ մնացելա կորիզները, էլի եմ թուր մեփելու, որ խմենք ու գեղևով էլ եմ առանձին մեփելու, մի խոսքով Սերկևիլից ոչ մի բան չեմ թափում, ստացվում այդպես, ես էլ եմ տեղը տեղին երեխեք ճան հիվանդացել եմ, գրիպոս վիճակ, շատ տհաճ վիճակ, մահաճելի, այդ գրիպոս վիճակը, երեկ ուրեմը մի տեսակ, սենց խարը, խարը օր էր, կալ չէ, օրինակ ես սիրում եմ մի սգնեմ, իմ իմացած տեղից, հարևաններից եմ սիրում միշտ գնելը, երեկ ուրեմն հետ բսի օր էր, ու ուզում եմ ցույց տամ, երեխերի ջան, ինչ միս եմ վերցրել, սրանք են կոմենք դնը, որ շատ շատ լավն ես, մի անգամից խնդրել եմ, որ կտրտեմ, քանի որ ես չէի տարատը, հիմա ուզում եմ հանել, որը տեղավոր է, որն էլ պատրաստեմ, որ Ալեքս նաս մամամ, ոնց է իր ասում, խոզի մսով Ալեքս? Խոզի մսով դեկ կարպեսա շարիտ Շարիտ? Հա։
Բանայի սիրտը խոզում է, սով ժարի տա ուզում, վերջը նկարահան ման համար պետք ահլավոր սենց պատրաստելը, թողալը, ասեցի ձեզ մասնակից դարձնեմ։ Կներես մանա, պատահատաստեց։ Կներես ուշադիր աժի տղալ չմ, կներես նում էր պետք, եթե դու ուշադիր չմ։ Չեք պատկերացնի, ես ինչ հաճույքով եմ սպիտակ շորերը թեկուզ դնում, որ լվացվի, որովհետև սպիտակը շատ շատ լավ գույնա, շատ նուրբ գույնա, հոգին հանգստացնող ու շոյող գույնա, ես շատ եմ սիրեմ, այսօր մամայի հետ առավոտը հետ ենք խոսում, մաման վանած որ էր գնացեր, վերջը իրագործերով, ասմա մի հատ շով էի տեսել, իմ համար, չէ իրա համար, տատի համար, ես դնեմ իմ սուրջը, դուք էլ ձերը, ասմա ոնց ասավ ինչ գույն էր, կրեմը վիատիպի, եթե ճիշտ եմ հիշում, ասմա այդ պահին նեղվեցի չարա, որովհետև դե նկատած կլնեք, մաման միշտ սիրում է սևը, սև, սև, սև ու սև, այդ սևը ես չեմ սիրում, ատում եմ սև գույնը, մենակ մի ժամանակ յուպկաները սեի սև հագնեմ, մի նույնիսկ եթե ինձ համապատասխան իմ դուրը որ գա, ես ինձ մեջին լավը զգամ տաբատլնի, ես սևով չեմ հագնի, ուրիշ գույնով կհագնեմ, որովհետև ես սիրում եմ բաց գույները, ես սիրում եմ վառ գույները, սևը ինչ հա, շատ շատ հազվադ է պա, որ սևը հագնես, որովհետև պետք ա, մամային ասմ եմ բա հետո ինչ, ասմա մի տեսակ փոշմանեցի որ չարա, ենքան սև եմ հակել անընթատ սևին եմ սովորել, ասմ եմ բավոր ես ասմ եմ, որ բացգույները լավնա, սիրում եմ ես բացգույն շատ, մի խոսքով, ուրախանում եմ, որ էտ ինչ սանում ասիս, մի հատ, չէ լծնեց մի հատ, բեր կա լուսյա, են մեկի մեջ լծրած կա ես, չէ լծնեց, դիր տեղը բասիտ Բազը դիր իրատեղը, ենք անվետովն էլ վեր դիրը տեղ, դիրը տեղ, են սեղանի դրի վազն է վեր դիր տեղ, այդ թող բղես խաղնը, սեղանի դրի վազը, այ են վեր դիր տեղը, ըխեք ճան, մեր հազը ոնցով թե կորմա, փոխարենը սենց կոգորդ գրիպ, ուշտվում ա մենք տեղը տեղինք, վիրուս ենք հիվանդացել, որ մի շատ տարածված ահա, բայ մի թե թրած մի շուշու տալա էլի դուր, բայ, ծիծաղում ես հիվանդել ապես, հիմա առագի մեջ մի հատ սուրջ խմենք ու քամի որ մսերը տեն չարել է, գնամ դեպի խոհանոցայի մեջ, ուզում եմ բանջարեղենային ռագու պատրաստեմ, բայց մի երկու կտոր էլ միս դնեմ, որովհետև իմ պարոնը առանց մսի չի Ենպես, որ ես ես քանը մեր առավոտվա անցուդարձից, մի պատմ է մեր էգվա անցուդարձից հանգիստ կան մի, ուրեմը էրեք ատամնաբուժարանից հետո լավ էր, նենց հասցրինք, որ գանք թատրոն,
Պիկնիկային թատրոններ, երեք խոզուկները, ու ես ուզում էի, որ ոնց ասեմ էլի, Ալեքսը հետ չմնա, ու այդ տարավեր հասցրինք, ոնց ասեմ սուրճես խշխշալու պահը, մի այդ կարգի դուրս գալիս այդ պահները խեք։ Վերջը նայեցինք ես կոմենկոմ, հետ գնալուց ասի վերջապես ինչքան կարելի է, տնական բուժում, տնական բուժում, ես տեղից են տեղը, են տեղից են տեղը, առանց բժշկի ցուցումի, ես որ ճիշտն ասեմ, իմ համար կանեմ նմանատիպ բան, որ էլի չի կարելի, բայց եթե հարցը վերաբերվում է Ալեքսին, պետք առնի ճիշտ, ուղակի ես այնքան ինձ լավ չէի զգամ, որ չէի կարում, չէի տրամադրվում, որ հասնենք բժշկի, էլ չվերցնես, ժամոն կանֆետ, այդ հասարակ կանֆետներից վերկա, ու գնացինք վերջը բժշկուն տեսանք, պարզվեց, այ ես տեղը, որ աչկովը սանգնը, պետք չի, ինչև 27 տիվը գոնցի, մեր համակը պահետ, ես արխեք բնավորություն չունեմ, մինչև տեղը չարնեմ, մինչև ինստրուկթյան չկարթա, ոչ մի անգամ չկա նման բան, ես չեմ օգտագործի, անհնար է, բայց ահագին ժամանակ էր, սենցի ռոտնի ռոտենց բաներ չէի առնում, հապիկա, որ աստված չանին ու ռոֆ են, տանը միշտ կա բնականաբար, հեսա, սրանց գիտենք, որ տեղերը սարը տեղնենք պահում, կտնը սարը տեղ, մենակ էդ հատիկա, որ ու ռոֆ են տանը միշտ պահում, Ալեքս ջան, գլխարկը չհանեց իր սրտիկս, ու բժշկուն ասմեմ ես եմ, արել են, ասմաճիշտ էլ արել ես, որով հետև սային վիրուսնա, որ տնականը ավելի շատ ա պետք, ու շարունակ եք ու տնականը, եթե հազս են չոտ, խիստ ու եսին ինչ լնի տուր ամբրոքսոլ, բայց այդ ռեհանի թուրմը որ մեր լորեցիկ տասեն բիրեբիր, բիրեբիրեր, իրոք բիրեբիրեր, հլա որ շատ տենց հազու, Ալեքս են ժիլ է տտել բեր հակի է, լիբալա, գրեսլոյի վրադրածը, հլա որ տենց չենք բանարել, բեր տեն անվորի հետ ես, բեր ծիստուր, չենք ունեցել, չէ, որ Ռուսաստանի ծարել էին, կայնա, շորը էլի, հա ու ջան, ոտուն է կանք ես կողմ են կողմ, դե աղջիքների հետ գնալ գալը կա, գիտեք սիրում եմ շտվել ասելը խոսալը, եմ որ մի կտոր կհացը տելքիս մեզ հավես առնը, ու աղջիքներ եմ ասել աղջիքներ, բեր լատեն ամովա, չպատասխանես, թարս հակար, թարս շեմ հակեր, թարս ես հակեր, այլո, բարև, բարև, ոչ ինչ դու ասա, այդ քան էլ չէ ասա, հա, հա, հրախեք ճան, նորոխաճապուրի է հյուրասիր է, շատ համար մել է, մեծ հետներ ուզում, վերջը, ես նույն շրջապատի աղջիքների մասինախոսքը,
գնացինք բոլորս ոնց ասեմ, այն որ հանգիստ ենք էլի, դե դեմ նարցակուտա երեխեքի դաս չկա, ես չկա, այն չկա, ես միշտ ասում եմ, դե ես չի, որ Ալեքսը փայլում է, ամեն մարդ իրա չափով, ես մի արանք շատ շատ ծանր էի տանը, հետո հասկացա, եթե ես Ալեքսից ավելին պահանջեմ, ես իրան ավելի շատ կվնասեմ, ոչ թե կօգնեմ դրա համար, Աստծո օրհնությունով, օգնությունով, ինչքան ինքը կարա Տեր Աստված, թող այդքանը հասցնի, յուրացնի, որ կարենա ինքը իրան պահի, ես այդքան էլ որոշնի, շատ գոհ ու շնորհակալ եմ։ Ալեքս նաև փայտը վերև բարձրացնու է, էլի բալա։ Իրը տեղ միտեղ։ Սեղ։ Ու մի խոսքով։ Ուզում ես դի սեղանին սրտիկս։ Կարսի Վերես, այ էտ լագան իմ մոտ, ու էրեք գնացինք երեխեք ճան, ժամը հինգնա, ես ժամին չէի էլ նայել, նենց ապահով ասմ էի հատ է գնամ նենց, որ մի կան զանգի տանն էլնի, մամային ես գուշացրեցի, որ մենք տանը չենք, իզուր ճանապարհ չշեղես էլի, ասմ էի հենց ութանց դուս գանք լավա, Մեկ է նայմ եմ հեռախոսից սանգակալիս ու իմ ամուսինն է, հետաքրքիր էր ասմ եմ, այք ես բան ուրեմը ժամը տասը անցա ու իրոք ժամը տասը անցեր, ու ինչքան հավեսով լավ նստած էինք, որ այդքան մնացել էինք ու մնացել։ Երեխեք նիրանց մարային հավեսով խաղամ, մենք է մեր համար, հաճելի ձևով ժամանակ անցկացրինք։ Ու մի այսօր այս արևը տեսնելով, որ լվացքից հարուստ բան չի լինում, չեմ միշտ կարողանում ես ճարես, սպիտակները սիրուն առանձին հավեսով առանձնացվի, սիտն եմ լվացվի, որ կարողանամ հետո էլ ուրիշ։ Իման գողին առանձին, Ալեքսինս առանձին, մի խոսքով։ Ու հիմա մի հատ սրճենք ձեր հետ միասին, խոհանոցային էջի համար եմ ուզում նկարահանում անեմ, Ալեքսս խոզի մսի ժարի տա ուզում, ես էլ, որ ճիշտն ասեմ, սմբուկ պղպեղ ունեմ, գազարուն եմ, ես էլ բանջարեղենային ռագու էի ուզում, որովհետև ոնց կարաս չուսարքես, ուքանի դեռ են թարմը հողի նկա էլ, իջ էլ մոցինը չկա, ու ըտենց, այնպես որ սիրելիները, Ես հաճելի ձևով խմեցի իմ սուրճը, մամայի հետ էլ է հաճելի, ուղղակի մաման դե գործի մարդ, արագ միշտ ռազի մեջ, մի արդեն հանգիստ իմ տանը իմ գործերով, սենց էլ իմ մաքրության շատ գործեր ունեմ, որ քեզ թվում այդ պահին արեցի վերջ, բայց գործից հարուստան մեկ էլ կարա գործը լինի, Ու միշտ էլ կա, ես էլ չեմ կարա անտեսեմ, ասեմ դա ավճան եմ, ես կողում եմ կողում, տենց էդի մեջ, որ ճիշտն ասեմ։ Հիմա քանի կաթը կամ, ես ընկերուհիս էր զանգեց ասավ կաթն էլ կա, համ ռեցեպտեր ուզում, ուտացում եմ, ասում եմ, եթե ֆիզիկապես հասցնեմ կարելիա մի հատ ներողություն, շնորհակալություն, որովհետև գիտեմ ասելու եք առողջություն, ստացում եմ կարողա եվ էգլեր թխեմ, այնչքան է թխելուց ուզում ես հեռու մնաս, մեկ-մեկ եմ, որ սիրտդ ուզում է, իրոք ուզում է, ու երեխեք նկատել եք այով, որ հասցնել եմ լավ նիհարել, Երեք, ընդեղ, որ վերջը տարբեր ձևի բաներ էին պատրաստել, ասում եմ ես չեմ ուզում, ես ոչ մի բան չեմ ուտելու, սենց կատակով, մեկ էլ, որ
Արդյոք հավաքվեցինք, նստեցինք, նայում եմ, ասում եմ, դե մի ոչ չոք տվես։ Ու հետ գալը լավ է, եկանք ոտքով դիտավորյալ, ճշտացուրտ էր, տրանսպորտել կարկարայինք գայինք, բայց ես նախ ընտրեցի ոտքով քայլելու տարբերակը, որ մի քիչ վերջերի շարժվենք։ Այդքան մի բան, ընկերուհիներիցս մեկը իր մամային ինձ ծանոթացրեց, իմ համար այնքան հաճելի էր, լավ էր, մեկ էլ իր մաման դրսերում էլի, Եվրոպա, մեկ էլ այդ կինը նայմա, թե ես մի վարկյանում հասկացա, Facebook-ով ընկերներ ելենք, ասի լացեն չհանեմ էլի, կարողա և շփոթվում եմ, բայց իմ տեսողական հիշողությունը շատ շատ լավն է, Ալեքսս էլ այդ հարցով ինձ գցել, եկել այդ կինն ասում է, հա, ես ամեն օր Անահիտի հետ եմ, այնքան ծիծաղել էինք, ասում եմ, հա, ես հասկացա, ու մի հատ էլ ախպեր ունեն, մեկ էլ ընկերուհիս ասում է, բա ախպեր ես ճանաչում է իրան, այդ կինը մինչև ուզում էր կամ հա ասի կամ չէ, ես ասում եմ, դե YouTube-ներում տեսած գտնի էլ, այնքան ծիծաղել էինք, ես ամաններն էի լվանում, մեկ էլ մյուս ընկերուհիս ասում է, ես իզուր վլոգ չարի, թե դու ոնց ես իմ տանը կովցում, ու գցեի YouTube, ասում եմ, դե բա էտ էլ ապետ կոմենակ, հյուրի կարգավիճակով նստել է չի, ես չեմ կարամ, իմ տանն էլ նեմ, հարևանիս տանն էլ նեմ, թե ընկերու հուս տանն էլ նեմ, եթե զգում եմ կարամ մի բանով օգտակ կարել նեմ, հաստատ տենց էլ անում եմ, պատվիցս վեր չեմ համարում եսպես ասաց, մի խոսքով երեկվա, լավ հաճելի ժամանակից հետո եկել ենք մեր ու տղա նորից երկևիլի կամպոտ խմել ու պարկել։ Առավոտ է մամա զարտնացրեց, հիմա էլ քանի օրը լավը, լվացքս մինչև կլնի, ինչ էլ այսօրի հարցերը լուծ են, թե չէ, Ալեքսս այդքան հեշտ համբերողներից չի, բնականաբար խոհանոց մերևալու համար, այս մազերով չեմ մերևա, մի հատ գնամ մազերը սուղեմ, հավաքեմ ու գնամ դեպի իմ խոհանոց գնացինք։ Մերը խեկճան, ստեղ Ալեքսիս պատվերն եմ արել, ինքը ժարի թերուսել, խոզի մսով պատրաստել եմ, համովա հավանում ես, Եսերկևիլի կամպոտնա, սոխ եմ շատ արել, որ հազինոք ու թա։ Իմ համար էլ գնանք լծնեմ, ու նստենք մեր տղա, վայել ենք, հա։ Խոհանոցային։ Այդյում երևի թե կտեղադրեմ, տեսնենք, տեսնենք, ես շատ սիրում եմ, որ իմ պատրաստած, իմ գնաց, այս ամանեղենները այ մարդիկ կան, չէ, մենակ հյուրի դեպքում են օգտագործում, իմ մոտ տենց չի, ես իմ երեխու հետ սիրում եմ հաճելի ձևով, սեղան նստենք ու մեր ունեցածը վայել ենք, բնականաբար ես յուղերը թափելույալ, ես չեմ սիրում յուղոտ, ոչ միս, ոչ յուղոտ ճաշ, ոչ մի տենց բան չեմ սիրում, այդ էլ, հիտո, գնամ, տղուկիս հետ նստեմ, հաճելի ձևով, մեր ու տղան վայել ենք, պատարակաղ, դանակ, տենց բաներ, վերցնեմ, տոտ ես էլ դանակ, Thank you.
Դանակը, համովա, սրտիկս, հաց եմ բերում, թե լավաշ, որն եմ բերում, հաց, միան դուք ես գանձի կտորին տեսեք, Ահա, սիրելիներս, մեր մոտ արդեն օրը կիսվել է, հել է ինչ պոմպլի կարևա, ասած մեր լորեցիներին, վերեք կմեր բաքսին մի քիչ անջատ եմ, որ մեր պետությանը շատ այսպես ասած օգտակար գործ չանենք, գազը մի քիչ քիչ լինի, երեխեք ջան, ես սիրում եմ խնայելը, չգիտեմ, ու այս արանքին, ասած մեր լորեցիներին, լիքը գործ եմ արել, անընդ մեջ, համ գործ արել, համ մեր ոնց հետ խոսացել, հենց մի ուրիշ ձև եմ ոգևորվում, որ նամանավանդ աղբորս հետ եմ խոսում, դա ուրիշ բանա, դա ուրիշ աշխարհա, ինձ թվում է շատ երդ հասկանակ, իհարկե քույր ունեցողներն էլ երեխեք, լավը լավն է, ինձ թվում է չկա տարբերություն, քույրը մի աղբեր լինի, կարևորը լավն լինի, մեծերն ասում են անունըm կա, ամանըm չկա, այ այդ ձևի չլինի, ընթացքում ասում էի, չէ, Ալեքսս ասում է, մամա, այս խոզի միսը չի կարա ժարիտ դառնա, դե որ ասավ, ասավ, ինչքան ուզում եմ, որ զգուշ ու տես այդ յուղայինը, ինչքան ժամանակա ես հանել էի մեր տանից, համ խմորեղենը, համ այդ յուղոտ խոզային, այդ ուտեսները խոզի մսով պատրաստված, բայց ճաշատեսակներ կան, որ պահանջում է հենց ինքը խոզի միս, դրա համար այսօր որ վերցրի, նախորդ մի քանի մասի բաժան եմ էի տվել, մտածեց ինդեղտով մականեմ, պիլմենի կանեմ, վերջ է, բի ապուրմապուր կանեմ, մենակ ասած մեր լորեցիներին չորուց համակով ուտել է, ես չեմ սիրում երեխեք ջան, ես սիրում եմ ապուրնապուր լինի, առաջի երկրորդ երրորդը շատ սիրում եմ, ուղակի որ վաղթ պահպանում եմ, որ վաղ չէ, ստեղ բաժանորդիս հետել եմ կապի դուս եկել, անհանգստացել է շատ, որ այ հիվանդացել ենք, բայց թե այդ երեխեք տան պատերի ճնշվում եմ, մի այլ կարգի շատ գործ եմ արել, այս հյուրասենյակիս մեբելն եմ, կահույքն եմ, ուզում մաքրեմ, լվանամ, փայլցնեմ, բայց լատար չեմ, կողն առաշվամ, ուզում եմ ես պահին մի հատ Ալեքսի հետ շատել, թե դեմ արձակուրդները, բայց մենք որ չզբաղվենք դասերով, լայ դուրը չպագեցի, կովես դնեմ նարդիվանին երեխեք ճան, այս ենց, ուզում էի հարևաններից ես մեկին կան չէ, մեկնում եկին կովե խմենք, հետո ասի չէ, էլ սենց, արև, կամի պլպլանորին, սիրում եմ այս ձևի լվացք պրելը, ուր ես ինչ ջերմակ լվացք, չէ, ուզում եմ կտնեմ կեզ, ուր ես, ուր ես, որտեղ ես, կարջ է տենց մի երկ, հենա հենա իմ լվացքը, սպիտակ, լրիվ սպիտակ, որ հաճույք եմ ստանում, ես իմ առած գործից, հել, ինչքան ինքը սպիտակ ու լավ լվացքա, սիրմ եմ շատ ես սպիտակ, Ալեքսի շապիկներ նամ մի հատ սպրոց էր, վերջը, Ալեքսի սեն արջուկ շորիկնա,
Շորիկ, այդքան տեղը սխալվեցի, ժողովուրդ ես, այդ ինչ շորիկ, երբ որ իմ տղեն, կարքին տղամարդ, այդ շորիկից ինչ մնաց, խոյ, կարոտել է, շատ էլ թե կհիվանդանամ, վախից ես այդ վերևի շորը հակա, բայց միշտ ասում եմ նստել եմ իմ, Մաքուր բակում չէ երեխեք, հմի չկա նման բան, հմի սաղ տերևա, սաղ խառնա, այս պայն ոնց որ այս բակում մարդ ապրելուշ չտնի, մենակ այն կոմնը, աստիճանից դեպի ձախ, ընդեղ եմ լավ հովվեսով մաքրել, իսկ ես կոմը մատս մատիշ չեմ տվել, Վով հետև հլավոր վիզիկապես իվիճակի չեմ, եթե անկեղց, իսկ ես սիրում եմ անկեղցությունը, ինչքան էր ուզմա, դրանից շատ եմ դուժվում, բայց մեկա սիրում եմ, ու ռեխեքճան, այ, համի միատվայել ենք, դլուխսն են ծացավում, աչկերես, քիթես, կոկորդս, սուտ գրիպոս վիճակ, Ալեքսիս ուզածը կարևորը կատարեցի, հումսոխը մի քիչ շատ շատ լցրեցի, ինքն էլ մանավանդ, որ սիրում է, այդքան է ինձ ավելի սենց դուխ տվեց, որ անեմ, հիմա աղջիկներից մեկը զանգեց, որ ուզում է գա, սպասում եմ իրան, մտացմ է, ես ընթացքում կկա իրար հետ կովը կխմենք, ես ուվեր, բայց ոնց հասկանում եմ տեր չկա, դրա համար գիտեմ, իմ բիսետքեր շատ եք սիրում, չաս եմ էլի տաղավար, այս դեպքի համար հենց բիսետքա, շորից գույնի հաճելի շորտներ կսել է եքսել, ուղակի ուղակրվեց ու էլ չթարմացրի, մեկ էլ էլի խոհանոցային ինչ-որ մի բան նկարահանել ու ժամանակ, ուզում եմ խոհանոցում գոնեմ մի կիչ տարբեր ողլնեմ, էչ ժամանակ կհիշեմ շրտներքիս մասին, թե չէ սենց որ առորյա ամնստում եմ ասում եմ խոսում եմ, Արորյավ շատ քիչ մարդ, որ սենց անընթատ ֆորմի մեջ է մի չկա, իմ շրջապատը որ չի ռաստվում նման մարդ, ես ավոնց եմ մրսելու, ես ես կվազնյակի մեջ, ես դա գիտակցելով նստել եմ, բայց մի եվ նույն նա, Նստեղ եմ, հետո գնանք Ալեքսիս հետ կոներ կուտող բան գրենք, ու ստաղվեմ կահույքս փոշահանելով, որով հետև անհրաժեշտ եմ համարում հրեխեքտը, Եկ պատկերասնեմ Ալեքսես ոնց հակ կարոտած մեր ընց հետ խոսում, համ ուրախանում եմ, համ մեղկը շատ գալիսա, որ ամեն պահին պապայիցս հետ հարցինում է, Դավիթին ասում է, պասան վել պապիս ինչ անը, բայն Դավիթը չէ լսեց, մեկ էլ սենց համ, Կվես էլի, որ ես էրեխ են լիարժեքում մեծ ընտանիքի կարոտա։ Ես նենց կուզեի մեծ անար մեծ ընտանիքըմ տատու պապի հետ, հրող բոլ էրեխեքի հետ, բայց ծանկություններ նիրականության հետ չեն հապապատասխատում։ Էրեխեք չան։
Ամպես որ ես մեծ մեծ հաճույքով ես մի բաժակ սուրճս շատ արագ խմեցի, որովհետև իրոք ուզում էի շատ համով ես ապրես, Անահիտ ջան, որ սենց համով կոֆե ես է, ես կան տեղ կես կատակ կես լուրջ, բայց ես մրունը թափենք, շատ էրն ասմեն անխողովակներին սուրճի մրուրը վնասա, բայց թե էտա ուզում եմ նստեմ, բայց փորձենք մի քիչ նստեմ, հայել եմ Եղեք հետաքրքիր բան, պոպոքի տերևները միշտ ամենա ուշնաթափվել, մեկ պոպոքը մեկ յասամանը։ Այդ տրակտոր ճամփեր վաղտի չեկար, բայց ես տարի իմ բակում ամենաշուտը պոպոքն ա թափել, ես էլ նոր նկատեցի, ինչ հետաքրքիր էր։ Մեր կացել ա, հրենց առս տերև անթափայղը տեղը տեղին, տենց բան շատ դժվար ալնում, չէ տեսաց, կլիմա մելա պոխվ է, հեղեք ճան, մի խասքով, կարոտս հանեցի դրսմ նստելուց, բայց գիտակցեմ, որ չի կարելի, գնամ տուն, գնացինք։ Մերխեք ճան, բաչեք ասի, կատ եմ վերցրել, տնական, ոյ, ու դրանից, ինձ թվում ա ես պահին, մեր համար պետքա կամբան հաստատ չկար, քանի որ կատն են այլի, հազիդեմ լավ միջոց, ու էպել եմ, Ալեքսը հենց կաթը տեսնով սենց անում ասմա մամաջան մաննիկ աշակերպ ես, բայց թե ես մտադրվել էի ուղակի չունեմ գրուպա տանը մաննի սպիտակաձավար չկա տանը, ոսկեղենիք հայերենով ասեմ, ու հիմա երեկոյան կողմա մաման էլ եկավ, ընտրել ենք, բնականաբար Ալեքսս իրա հետ գնաց, ես էլ ստեղ սեղանը հավաք են, ամաններս սրպել տեղավոր են, ու գնամ խանոտ, սպիտակաձավար գնեմ, երեխեք ես մարանիկին եմ շատ շատ հավանում, չգիտեմ ինչի, բայց մարանիկն եմ շատ շատ դիրում, հետ վերցնեմ գամտում ու ատ լավ հավեսով չայ եպեմ, քանի Ալեքսը տանը չի անկեղծանամ, ես կատ վայ չեմ սիրում, իրան տվել եմ կատ, մեղր, սոդա, խառնած, որ նա եմ էի ոնց այնքը խելոք խմում, հոմ մտկում ես համել պաղցրած այն, ասմ եմ վայ ցավը տանը, ու նայմ ասենց ասում խի մամա ինչ որ բան են չի, ասում եմ չէ, որ դու այդքան շատ լավ ինձ լսում ես, նայք ստիպում եմ, որ ես կափարի չէ սրան թագի, բայց ախր սա սրանը չի, էլ ախիտ չա, սրանը ստեղա, հեսա մի հացրպեմ, ես տերմոբաժակի մեջ էլ, նորից ռեհանի թուրմ էի սարքել, ով, ով, ոնցոր մի քիչ մի աննշան թեթևացել ա, Ալեքսիս հազը, բայց փոխարենը իմ մոտա սկսվել, գրիպ հազ, վերջ էլի,
տեղը տեղին հիվանդացանք ու բրծանք։ Հիմա ալակ հավաք եմ, գնամ ես մել կողմի սուպերմարկետը։ Բացա ժամը 8-ն է այս պահին, ու կամ զբաղվեմ իմ երեկոյան գործերով։ Ձեզ ասեմ բարի գիշեր, արեղք ջան, ավաղեք, ամենակարևորը առողջ եղեք, դե մենք էլ կհանդիպենք։